Հունվարի 12-ին Գյումրի Միասնիկյան փողոցի այս բակում կյանքը կանգ առավ։ Այստան բնակիչների, ավետիսյանների համար լույսն այդպես էլ չբացվեց, բայց օջախի ծուխը չէր մարել, տան ամենափոքրը, 6-ամսական Սերյոժան հրաշքով ողջ էր մնացել։ Սպասում, հավատք, աղոթք, որ էր շարունակ ազգովի աղոթք էին հղում առաստված հույսով, որ ընտանիքի վերջին, թույլ, մարող կրակը հրաշքով չի հանգչի։ Օրեր շարունակ Հայաստանի և Սփյուռքի տարբեր քաղաքներում մոմավառություններ էին, հավատքով լի, մեկ մարդ դարձած, բոլորը շտապում էինք մեր բաժին մոմն էլ վառել։ Հայացքը տառապող ու ուրիշի ցավով ապրող տեսակ է, տեսակ է, որ նաև շտապեց ողբերգությունը յուրովի օգտագործել, այո, օգտագործել ու վեհ մտքեր տարածել, որ թե պատրաստ է փոքրիկին պահել, մեծացնել, որ թե գրել։ Գովազդային չստացված արշավ, որին պետք է վերջակետ դներ փոքրիկի հորաքույրը Լուսինեն, հայտարարելով, որ երեխան հարազատ ունի, որ երեխան իրենն է։ Կրկին կախման կետեր, կրկին սպասում ու լռություն, որ ժամանակ առ ժամանակ պետք է կոտրային բժիշկները, խոսում էին փոքրիկի առողջական վիճակի մասին։ Ես այստեղ արդեն 4-րդ օրն եմ, այստեղ են Ռուսաստանի լավագույն բժիշկները, այստեղ են Հայաստանի լավագույն բժիշկները, հիվանդի համար պայքարում են առողջապահության ղեկավարությունը, գիշեր ու ցերեկ, ես կարող եմ ձեզ ասել, որ երեխայի համար արվում է բոլորը, ոչ մի կլինիկայում աշխարում ավելինը չէին անի, ու չկա այդպիսի մասնակետ, ով կարող էր խորուրդ տալ ու օգներ, ու նրանք մենք չէ, նրան չեն դիմել։ Սպասումի մեկ շաբաթ, ողբերգությունից ուղիղ 7 օր անց, հունվարի 19-ին լուրեր տարածվեցին, թե փոքրիկը մահացել է։ Հիվանդանոցից լուրը հերքվեց, ծայրը ծանր է, բայց ողջ, երեկոյան բայցը փոխվեց, Սերյոժ Ավետիսյանը մահացել էր։ Արմինե Ավետիսյան, առաջին լրատվական։